Հերթական աշխատանքային այցով Լոռու մարզում էր քաղաքաշինության նախարար Նարեկ Սարգսյանը։ Այցի ընթացքում ծանոթանալով 88-ի աղետի ստուժած գյուղական համայնքներում դեռևս անավարտ մնացած բնակելիների վիճակին, նախարարը նշեց, որ այս ուղղությամբ պետության պարտավորությունները մնում են ուժի մեջ, իսկ կոնկրետ քայլեր ձեռնարկելու համար կկազմվի հստակ գրաֆիկ։ Նարեկ Սարգսյանը Լոռու մարզպետի ուղեկցությամբ եղավ Վանաձորի բժշկական կենտրոնի շինհրապարակում, տեղում ծանոթացավ իրականացվող աշխատանքներին ու խնդիրներին։ Հիվանդանոցային համալիրից ընդդաբերական բաժանմունքում արդեն իրականացվում են ներքին հարդարման աշխատանքներ, հիմնական մասնաշենքում հարկաբաժինների կառուցման աշխատանքներն են ընթացքի մեջ։ Նախարարը այստեղ իրավիճակը դրական է գնահատում, նա նաև հույս հայտնեց շինարարությունը ժամկետից շուտ ավարտելու մասին։ Բավական դրական իրավիճակ, որտեղ բազմիցս մարդիկ այցելել են, տարբեր գերատեսչություններ, բարձր որակով նոր տեխնոլոգիաներ են կիրառվում։ Անդրադառնալով Վանաձորում տնակային ավաններին, կիսակառույցներին ու երրորդ կարգի վթարայնություն ունեցող շենքերին, Նարեկ Սարգսյանը նշում է, որ պետք է մշակել քաղաքի զարգացման հետագա ծրագիր։ Կառավարությունը ծանոթ է առկա բոլոր խնդիրներին, դրանք լուծում կստանան մինչև 2017 թվականի վերջը ըստ առաջնահերթության։ Այսինքն զարգացումը պարտադիր պայման է, որպեսզի նաև զուգահեռ լուծվի այս կարգի խնդիրները եւ ամեն ինչ չլինի ուրեմն պետության հոսերի վրա։ Նախարարը եղավ նաև Վանաձորի Լենինգրադյան տնակային ավանում, այստեղ որպես շահագրգիր կողմ նախարարին ուղեկցում էր ազգային ժողովի պատգամավոր Զարուհի Փոստանջյանը։ 7 տնակային ավաններում ապրող ընտանիքների բնակարանային խնդիրների լուծման ուղիներն էին քննարկվում։ Առաջնահերթ փուլը այն է, որ ովքեր են այն քաղաքացիները, որը պետք է անմիջապես օգտվեն այս ծրագրից, եւ որքան է պետությունը հնարավորություն ունի գումար տրամադրելու։ Հետո արդեն ճանապարհները, թե ինչպես պետք է հարցը արդեն լուծվի, ուղակի բնակարանի գնման ճանապարհով, թե բնակարան կառուցելու եւ տրամադրելու։ Ինչ վերաբերում է Գլենդել Հիլզի կողմից աղետի գոտում կատարված աշխատանքներին, նախարարը գտնում է, որ ընկերությունը ճիշտ է աշխատել։ Դրա մասին ես բազմիցս ասել եմ, որ Գլենդել Հիլսը ինքը այդ պարտավորությունները ունի եւ նրանք ունեն ակտիվներ, բազմաթիվ ակտիվներ։ Ակտիվները մենք հիմա ուրեմն ամբողջությամբ կառավարության կողմից են դա վերահսկվում եւ այդ գումարները ինչ որ ծախսվել են, ասենք օրինակ մասնավորապես սպիտակում, նրանք ծախսել են պայմանագրից դուրս գումարներ կոմունիկացիաների բանի վրա, բայց դա ճիշտ է եղել, որ ծախսվել է, այսինքն դա պետք է աներ համայնքը արվելագլենդելի կողմից։ Բոլոր այդ պարտավորությունները, գումարները հսկողության տակ են եւ այդ գումարներով մենք հաշվարկ ենք արել, դա կազմելու է մոտավորապես 6 միլիարդ դրամ ամբողջ աղետի գոտին պարտավորությունները ավարտելու վրա։ Եվ մենք այդ գումարները ինչ չափով որ իրենք ստացել են, նույն գումարները կծախսեն եւ խնդիրը կլուծվի։ Աշխատանքային օրն ավարտվեց Լոռու մարզպետարանում կայացած նիստով, որտեղ քննարկվեցին Վանաձորի քաղաքաշինական հետագա զարգացման ընթացքը, աղետի գոտու անավարտ մնացած բնակարանաշինության խնդիրները։ Նաինե Մաթևոսյան, Լիլիթ Յոլչյան, Միքերուստանգերություն։